Այդ ինչ փալաս ես գցել վրատ։ Նվարդն է կարում հավանում ես։ Ո, մի կույս պորնիկ եվս։ Սուլա դու չար ես։ Չլինի դու էլ ես կույս։ Ավելի Սուլա, քեզ ինչ եմ արել, ինչու ինչ ես սիրում։ Սիրում։ Ինձ համար դու նույնն ես։ Ինչ այն քնձրոտ շունը, որ հիմա ինչ-որ տեղ այս պահին աղբեկ չփորում։ Իսկ դու այդ աղբն ես։ Լի, ինձ ուր ես չփորում, կեղտից բացի ուրիշ ոչինչ չես գտնի։ Ուծ, շուն, էկ, զզվանք։ Սուլա, ինչ մտքովս անցնի ասում եմ, բայց հավատայի մի չարություն չկա։ Զզվում եմ այդ տեսակ նախադասություններից։ Ես գնամ։ Երկու անգամ սուր դրեցի, երկու անգամ էլ թափվեց։ Իսկ երրորդ անգամ դյուրը կտրվեց։ Ես ինչու՞ չգնացի։ Սուլա, այս գիշեր ո՞նց ես քնել։ Այնքան, որ հասցնեմ մի գարշելի երազ տեսնել։ Գրետայից ինձ շուն ներբշացել, ամբողջ գիշեր հազում էր։ Սևերոսը քեզ դուր եկավ, որպես տղամարդ։ Մետր այդ մի խաղակը փչացավ։ Թող, մինչև չասես չեմ տա։ Սևերոսը, զզվում եմ փող հաշվող տղամարդուց։ Ֆելիքս այստեղ չէ։ Ինչ ես բրի անասունի պես ներս նետվում։ Ա, Սուլա, ներիր, ես չգիտեի, որ դու այստեղ ես։ Իմացար։ Թաքվորի խոզը ինֆարկտի սատկել եմ։ Թաքվորը ով է։ Թորգոմի գիտեք, Թաքուշի հայրը։ Թորգոմի Թաքուշը։ Թաքուշովը։ Դե, Թաքուշի հավը, Թորգոմի խոզը։ Էն որ հավ եմ պահում։ Այո, հավ եմ պահում։ Թաքուշը Թորգոմի հայրն, Թորգոմը Թաքուշի, կինը Թաքուշը, հավի, խոզը, խոզը հավի, կինը, այո, Թաքուշի խոզը։ Թորգոմի Թաքուշի հավը։ Թորգոմի հավը։ Թորգոմի հավ։ Հավի եղք։ Հայմաց են, որ խոզ են պահում։ Մի խոսքով Թաքվորը, որ բլթակներ չունի։ Ո՞նց։ Խոզերի պես։ Ականջները մի անգամից թշիկներից են առաջանում։ Ինչներին է պետք, քո ականջները չեն կախել։ Թաքուշի խոզը ինֆարկտից սատկել է։ Շատ խոսեցիր, մոտ արի։ Ինչու՞։ Մոտ արի, ասեմ։ Մի վախենամ։ Ինչու պիտի վախենամ։ Սիգարետ տուր։ Չեմ ծխում, արդեն երրորդ օրն է։ Ճիշտ ես անում։ Երրորդ օրն է, ճիշտ եմ անում։ Ճիշտ ես անում։ Իսկ դու նկատել եմ շատ ես ծխում։ Ձի չեմ, կդիմանամ, չեմ սատկի։ Ինչ չես։ Ահ, գլուխս պայթում է։ Ինձ մոտ գլխացավի դեղ կա, տամ։ Լուծում ես։ Լուծում ես մի բաժակ ջրում և մի կում, կում խմում։ Ես կեզ աչիկով կլուծեի մի բաժակ ջրում։
Ես չէի լուծվի, կուլ չէի գնա, բկիտ կկանգնեի։ Ով ասաց, որ այդ ջուրը խմելու էի։ Իսկ ինչ էի կանելու, ներեցեք։ Գուցե ավելի պարկեր թարցեր տաս։ Որ բաժակում չէիր տեղավորվի։ Կտեղավորվեմ։ Ջրում չէիր լուծվի։ Կլուծվեմ։ Չքվիր, ձանձրացրիր։ Սուլա, ինչու ինձ չեք սիրում։ Այ որ մի քիչ առաջ ասացի պետք է գնամ։ Պետք է գնացած լինեի։ Չքվիր, ձանձրացրիր։ Ես չքվեմ։ Թաքվորի խոզ ասել եմ արդեն։ Պոլիկտոսը ոնց ես տականքին հանդուրժում։ Ես նկատել եմ, Ֆելիքսը նրանից վախենում է։ Սուլա, դու գիտես, ինչ բան է մուլյար։ Տանացի ինչ-ինչ հիվանդություն է անբավարարվածության հողի վրա։ Չի մոնացա։ Լավ, թող լինի տղամարդու հիվանդություն։ Եղքինքս ինձ ինձ զվում եմ, ոց, շուն։